Չհասկացաք։ Արա, ուտեք, Հանգիստ, չխառնեք իրար, այդտեղ չկա։ Մեր ժողովուրդը սիրում է կրկես, ուզում է շինական կրկեսն էլ նայեն եւ ըստ արժանավորին գնահատեն։ Դու անասուն! Էս անասունին կբերեն ստեղ արա։ Նա անասուն, շտապ հանել իրան դուրս։ Всё, պրծանք։ Չէ, չէ, եկեք։ Էլ հարամ լինի տենց դաս անելը։ Արդեն ոչ ես տրամադրություն ունեմ։ Արա ատենց ներին սենց են անում, Վաչո։ Դու նոր ես ցիրկով զբաղվում։ Ասես տալիս ես գլխին ու всё, անում է։ Չես ասում մի արա։ Հիմա այդ տղին եկել է։ Գոնե գնանք տենանք ինչ է ասում։ Արա դուք ինձ գժի տեղ եք դրել, արա։ Արա ես քուչում մեծացած տղա եմ, արա։ Վաղը մյուս օր քիշնեմ քուչա ինձ ինչ կասեն, ախպեր։ Արա քյասար աղջիկս մենակ հայի հետ պետք է ամուսնանա։ Դաժե եթե մի հատ արտասահմանցը սիրարվի իրա հետ ամուսնանա, գոնե այդ արտասահմանցին մի հատ զարգացած երկրից պետք է լինի։ Որ վաղը մյուս օր իջնեմ քուչա ասեն ախպեր, Ստյոպ, փեսդ հայ չի, ես ասեմ ախպեր հայ չի, բայց նա ինչ զարգացած երկրից է ախպեր փեսես։ Самое медленное. Յանը ասում է, որ ինձ համար վճարում է 40,000 դոլար։ Արա ես ի՞նչ է հասկանում։ Արա ես ուզբեկ ա։ Չուզեց շոու կազմակերպել, իսկ ես այնպիսի երգ եմ ներկայացնելու Եվրոտեսիլում, որը լինի շոու։ Ես ամեն ոճի պարեր հորինել եմ 18 տարեկանից։ Պիտի փոխվի Հայաստանում, որ գաք հաստատվեք այս։ Կարելի է ռուսերեն ասեմ։ Մենք եկել ենք вообще հանգստանալու մինչև ամսի 6-ը։ Ուզում էինք Оо։ Ֆիզկուլտ, привет։ Привет։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Բոմբի նման։ Ինչ ես անում ստե, արա հեծել։ Հելը գալն է լիստուց։ Oh shit. Ոնց։ Թափով ինչա ժամանելու։ 3, 4, ապրես, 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 давай, давай, давай։